Իսկ ես շփվեմ իմ ընկերների հետ, բարիոր բարի գալուս ձեզ։ Բարև, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք։ Շատ լավ, հուսով եմ դուք ինձ կարոտել եք։ Ինչ լավ է ձեր գործերը, որ լավանում է, տեսալովակ եք նկարանում, գալիս եք իմ մոտ, գոնե հանդիպում ենք, Լյան ջան։ Ես տվյալ պահին պետք է նաև հեռուստադիտողներին խնդրեմ, այլ ավելի հարմար դիրքավորվեն հեռուստաէկրաններ առաջ, որովհետև տվյալ պահին արդեն պետք է խնդրենք Լիանան իր ձայնով երաժշտությամբ կնքի մեր տաղավարը, այնպես որ տվյալ պահին գեղեցիկ կատարում մեր սիրելի Լիանայի կողմից, վայելեք։ Տարք դարձա, սիրտս քո սիրուց քարացավ, ով քեզ այդպես կերեց, ավելի սիրեց, և ինձ մենություն պարգևեց, երբ, երբ սկիզբ արավ, երբ վերջացավ մեր սերը, ով, ով ինձ կասի, ով, ով այսօր ինձ օգնի, իմ հոգին կամ օգի, չեմ կարող էլ տանչվել իմ սեր, և ով, քո մասին կպատմի, քեզանից լուր կբերի, որ ինձ սիրում է ստեր, նա կպրկի ինձ հիմա, իմ փոթոր կողոքին, տես դարձավ լրի, շրջողան շունչ մի մարմին, ով քեզ այդպես կերեց, ավելի սիրեց, լիսիրով հոգիս դատարկվեց, ող սիրտս խոցված և ողողված արցունքներով էլ չարտասի, ով, ով այսօր ինձ կոգնի, իմ հոգին կան չեմ կարող էլ տանջվել իմ սեր, և ով, քո մասին կպատմի, քեզանից լուր կբերի, որ ինձ սիրում է ստեր, նա, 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 կպրկի ինձ հիմա, հիմա